Բարևձեզ, մենք շարունակում ենք ձեզ հետ քննարկել հետանոս հույն և հռոմեացի տղամարդկանց արժեքային համակարգի հիմքերը։ Անցյալ անգամ մենք քննարկեցինք, որ գաղափարախոսության տեսանկյունից հետանոս տղամարդը ինքը համարում էր, որ կա ճակատագիր, և այդ ճակատագրի մեջ կան լավ և վատ երևույթներ։ Եվ որպեսի անձնավորությունը կամ տղամարդը ինքը կարողանա դիմակայել վատ ճակատագրի մարտահրավերներին, նրան պետք է ներքին ուժ, որպեսի ինքը բարեհաջող այդ պարտականությունը կատարի։ Իսկ դրա համար, ինչպես համարում էին հին հույները, ուրեմն պահանջվում է, որպեսի տղամարդը ինքը հավատ ունենա, ինքը իրա պրոբլեմները լուծելու ունակության հանդեպ, և չտրվի ուրեմն անգործությանը կամ չունենա վախից դրթված վճռականության բացակայություն։ Եվ մենք ձեզ հետ անցյալ տեսահոլովակում ուրեմն խոսեցինք առաջի թեմայի շուրջ այդ իմաստով, դա ուրեմն մենք հիմա ձեզ հետ քննարկում ենք, թե տղամարդը ինքը ինչպիսի կերպարի էր ձգտում, այսինքն ինչ խնդիրներ էին իրենց առաջ դնում հետանոս հույները և հռոմեացիները, երբ որ կրթում էին տղամարդում։ Եվ մենք ձեզ հետ տեսանք, որ առաջին հերթին տղամարդը ինքը փորձ է կատարում ինքնուրույն առանց կնոջ աջակցության, ուրեմն հասկանա, թե ինքը ինչպես պիտի վարվի իր էմոցիոնալ աշխարհի հետ։ Առաջի խնդիրը դա ջղայնությունն է։ Հետանոս տղամարդը ինքը համարում էր, որ որպեսի ինքը կարողանա իրականացնի արդարությունը, ինքը պետք է ջղայնության հիմքի վրա գործողություններ չկատարի։ Մենք խոսեցինք դրա մասին, որ ջղայնությունը ինքը լինում է երկու տեսակի, դա կուտակվող ջղայնությունն է և այն ջղայնությունն է, որը ձևավորվում է խիստ, ուրեմն ոչ բարյացակամ գլոբալ իրադարձությունների հետ կապված։ Եվ առաջի քայլով տղամարդուն սովորեցնում էին արժեզրկել, այսինքն չափից ավելի մեծ նշանակություն չտալ փոքր իրադարձություններին, որոնք իրենք անխուսափելի են կենցաղում, և ասենք դրա պատճառով չկուտակել ճղայնություն։ Այդ պատճառով մարդուն հենց այդ տղամարդուն հենց դա էլ սովորեցնում էին՝ արժեզրկել բանր իրադարձությունները, ընդունելով դրանց անխուսափելիությունը։ Այսօր մենք ձեզ հետ կխոսենք արդեն հաջորդ թեմայի մասին, որի շուրջ արիացիները, բանը կդերեք հետանոս հույները և հռոմեացիները դաստիարակում էին տղամարդում։ Երկրորդը դա նա էր, որ տղամարդը ինքը իր մեջ պետք է ընդունի առաքինությունը։ Նրանք, ովքեր ինձ ճանաչում են, դուք արդեն քաջատեղյակ եք, որ առաքինության թեման ինձ համար շատ կարևոր է, որովհետև այն շատ կարևորում էին արիացիները, իսկ ես հիմնականում զբաղված եմ նրանով, որ ներկայացնում եմ մեր հանրությանը արիացիների գաղափարախոսության արժեքային համակարգի հիմքերը, և դա անում եմ քննարկելով արիացիների երկու սուրբ գրվածքները, դա Բագավատ Գիտան է, որը ինքը քննարկում է ուրեմն գաղափարախոսության փիլիսոփայությունը, և Շրիմադ Բագավատանն է, որը իր մեջ պարունակում է Գերագույն Աստվածաստավորության մասին գիտելիք և դրանից բխող արժեքային համակարգը։ Եվ հիմա մենք կփորձենք հասկանալ, թե իսկ ինչ էին հասկանում հեթանոսները, ասելով, որ տղամարդը պիտի ընտրի առաքինությունը, որովհետև դա հենց հեթանոս աշխարհում էր, որ մարդկությունը ինքը սկսեց իրականացնել ստրկատիրական հասարակություն։ Եվ ուրեմն ընտրել առաքինություն, առաքինություն բառի տակ
հեթանոս տղամարդը ինքը հասկանում էր արիությունը, զսպվածությունը կամ ումերենս, երբ որ ազնվորությունը ինքը ամենիչի մեջ չափի զգացում ունի, հա, արդարությունը և իմաստությունը։ Սա շատ կարևոր բաներ էին, պահանջներ էին, որոնք դրվում էին հեթանոս աշխարհի պատասխանատու տղամարդկանց առաջ։ Մարկ Ավրելիա, ռոմեական կայսրության կայսրերից մեկը, ինքը այսպես էր ասում, որ եթե ինչ-որ մեկը գտնի ինչ-որ մի բան, որը ավելի արժեքավոր է քան այս չորս առաքինությունները, դա կնշանակի, որ դա ինչ-որ մի շատ անսովոր բան է։ Հա, եւ ամեն անգամ, երբ որ տղամարդը ինքը բախվում է այս աշխարհում որոշակի, ուրեմն, մարտահրավերների հետ, ինքը պետք է այդ մարտահրավերների ուրեմն միջով անցնի, հենվելով այս չորս առաքինության վրա, այսինքն արիության, հավատարմի, զսպվածության, արդարության և իմաստության։ Երբ որ հեթանոս գույները և հռոմեացիները իրենք խոսում էին արիության մասին, ապա արիությունը իրանք համարում էին, որ տղամարդը ինքը ձևավորում է արիությունը, և որ ինքը սկսում է ղեկավարել իր զգայարանները։ Եվ հենց այդ ունակությունը իր մեջ, ուրեմն, ձևավորելով ազնվորությունը, տղամարդը ինքը նախապատրաստում է իրան, որ երբ որ գա այն պահը, երբ իրենից արիություն կպահանջվի, ինքը կկարողանա այդ արիությունը դրսևորել։ Որպեսի ազնվորությունը, տղամարդը ինքը կարողանար այդ արիությունը իր մեջ դաստիարակել, ուրեմն այդ անտիկ աշխարհի տղամարդուց պահանջվում էր, որպեսի ինքը կարողանա առաջին հերթին իր կենցաղը ենթարկի որոշակի ռեժիմի։ Սրանից էր սկսվում արիությունը։ Ինչու՞, որովհետև երբ որ ազնվորությունը ինքը հետևում է, ուրեմն, որոշակի բանին, որոշակի ռեժիմի, ինքը իր կամքի ուժն է ձևավորում։ Հա՞, արիության ավելի նուրբ տեսակ էր համարվում, երբ որ տղամարդը ինքը կարողանում էր ընդունել իր սխալները և ուղել այդ սխալները հարաբերության մեջ։ Այսինքն, արիության բաղադրիչներից մեկը համարվում էր այն, որ տղամարդը ինքը պետք է քայլեր ձեռնարկի, որպեսզի երբեք թույլ չտա, ուրեմն, բան խզել կամ փչացնել մտերմիկ հարաբերությունները։ Ինչու համար էր սա համարվում արիության ակտ, որովհետև մի կողմից, որպեսի տղամարդը ինքը կարողանա, տղամարդու վրա շատ կարևոր ֆունկցիա է դրված միշտ, անկախ դրանից դա արիական քաղաքակրթությունն է, հետանոս աշխարհը, թե ժամանակակից, տղամարդու վրա դրված է այդ պարտականությունը առաջնորդել մարդկային հասարակությունը։ Որպեսի ինքը կարողանա բարեհաջող առաջնորդել մարդկային հասարակությունը, մարդկային հասարակությունը պետք է իր առաջնորդել, իրենց առաջնորդող տղամարդկանց հանդեպ ունենա հարգանք։ Որպեսի ինքը ունենա հարգանք, տղամարդ ինքը պետք է տեսնի տղամարդու մեջ այո արիություն, պետք է տեսնի արդարություն, պետք է տեսնի այն չորս որակները, որը մենք քննարկեցինք, պետք է տեսնի, որ տղամարդը ինքը ագահ չէ, ինքը արդար է, իմաստուն է և արդական, այսինքն արի, հա, և ուրեմն այո, և այդ իմաստով շատ դժվար է տղամարդուն ընդունել, որ ինքը ինչ-որ մի բանի մեջ կարող էր լինել սխալ։ Տղամարդը սովորաբար սխալ լինելը ինքը ընդունում է որպես իր
արիությունը հարցականի տակ դրած, այսինքն որ եթե ինքը ընդունի, որ ինքը ինչ-որ մի բանի մեջ սխալվել է, դա կնշանակի, որ ինքը անմիջապես կկորցնի հարգանքը։ Եվ մենք մեր հասարակության մեջ, մեր ազգի մեջ բավականին հաճախ ենք հանդիպում այդպիսի տղամարդկանց կերպար, որոնք իրենք անկախ նրանից իրենք սխալ են թե ճիշտ են, պնդում են իրենցը և պահանջում են, որպիսի կինը և իրենց շրջապատող հասարակությունը ընդունի այն, ինչ որ իրենք ասել են, ինչու, որպիսի ինքը պահպանի հարգանքը։ Բայց երբ որ ազնվորությունը ինքը չի ընդունում իր սխալը, և պնդում է իր ասխալը, ինքը պետք է ուժային ինչ-որ գործողություններ կատարի, որպեսի ստիպի դիմացիններին սխալը ընդունել որպես ճիշտ միայն այն գաղափարի հիմքի վրա, որ ես տղամարդ եմ, ես ասեցի, ուրեմ էսպես է, սխալը ճիշտ է, ընդհանրապես կարևոր չի, հա, և այդ ժամանակ այդ հարգանքը դա հարգանք չի, դա վախ է, որի հիմքի վրա մարդիկ ենթարկվում են սխալ, ուրեմն ճանապարհին, և այդպիսի տղամարդը շատ հաճախ կարող է և իր ընտանիքը և հասարակությունը ընդհանրապես տանի շատ վատ ճանապարհներով և բերի և կանգնացնի անդունդի եզրին, որտեղ կարող են լինել շատ գործանարար գործընթացներ։ Եվ այո, այդ պատճառով իրականում մեծ արիություն էր համարվում տղամարդու համար կարողանալ լինել այնպիսինը, որպեսի այնպես ընդունել քո սխալը, որ համ էլ կարողանաս պահպանես հարգանքը։ Եվ այս արվեստը ուրեմն սովորեցնում էին Հին Հունաստանում և Հռոմում, ուրեմն պատասխանատու, հատկապես պատասխանատու կամ այսպես կոչված բարձրաշխարհիկ տղամարդկանց այս արվեստը սովորեցնում էին։ Եվ սա ուրեմն ինչ-որ վերաբերվում էր արիությանը, ուրեմն արիությունը ինքը դաստիրակվում էր առաջի հերթին կամքի ուժը ձևավորելով, կամքի ուժը առաջին քայլերում ձևավորվում է, երբ տղամարդը ինքը ունի ապրելակերպի ռեժիմ, այսինքն երբ որ ինքը իրեն ստիպում է վեր կենալ որոշակի ժամի, անել որոշակի գործողություններ, հա, կատարել որոշակի պարտականություններ, հանգիստ թույլ տալ իրեն որոշակի ժամի, և այդտեղ ինքը ձևավորում է կանք, իսկ արի լինելու համար կանքը դա շատ կարևոր գործոն է, և երկրորդը արիություն է տղամարդու համար ունենալ դերքին ուժ, ընդունել սեփական սխալները և ուրեմն շտկել դրանք։ Եվ այսօր այսքան։